Gyurgyan Cascat. Tsankatsats hamematutsum mer oktine. Շնորհակալ եմ։ Ես մի ճշգրտող հարց տամ, այլ այսինքն մենք ստեղծում ենք մարմին, որը անկախ ԵԱՏՄ սահմանված չափանիշներից հա կարող է թույլ որ որևէ տնտեսվարող, որևէ ապրանքատեսակ ներմուծի Հայաստան։ Եթե այսպես է, կշարունակեմ հարցսել, ես այս մասինների բարձրաձայնել եմ։ Օրինակ հիմա Ռուսաստանը չի թողնում մեր կատնամթերքը գնա իրանց մոտ, իրանց կատնամթերքը գալիս է մեր մոտ։ Այս նախագծով այդ հարցը կլուծվի, էլի մենք կշարունակենք այդ շուկան մեր համար, մեր հայ արտադրողների համար փակել, բայց իրանց ապրանքը անխոչընդոտ մեր խանութներում կվաճառվի։ Այս նախագծով կերային հավելումների մասին է խոսքը, կարգավորվում է իրավական դաշտը եւ ԵԱՏՄ կանոնակարգով 317 որոշմամբ պետք է անդամ պետություններում գրանցված լինի տվյալ արտադրանքը, որպեսզի թույլատրվի ներմուծել։ Տվյալ պահին չի ներմուծվում եւ կանգնած են բեռները սահմանին։ Այս նախագծով կարգավորվում է այդ հարցը, կաթի հետ կապված կարգավորումը այս նախագծով չի նախատեսվում։ Արձագանք, պարոն Ապրելյան։ Շատ լավ, այդ դեպքում խնդրեմ, եթե չեմ սխալվում, մոտ 5-6 ամիս առաջ են ակտվում, համակ են ուղարկել, լիկել են էկոնոմիկայի նախարարություն, հանդիպել են, խնդրեմ այդ մասին ընթացք տալ, որովհետև ինքը ամեն օր, որ մտնում եք խանութներ, տեսնում եք, որ հայկական արտադրանքը ասենց գնալով նվազում է, այն շուկան, որը որ մեզ արգելել է, որ այնտեղ ապրանք ներմուծենք, իրանց ապրանքը մեր այսպես վաճառա սեղաններին դրված է։ Շատ լավ, շնորհակալություն, հաշվի կառնենք։ Thank you.